Ողջ ուին, կարևորի մասին հաղորդման շրջանակներում քննարկենք Վրաստանի համար վերջերս կարևորագույն իրադարձություններից մեկը՝ Եվրոպական միության անդամակցելու Վրաստանի առաջարկությունը։ Ռուսաստանի կողմից Ուկրաինա ներխուժումից հետո ավելի շատ մարդիկ են կարծում, որ Եվրամիությունը կամրապնդի Վրաստանի տնտեսությունն ու անվտանգությունը։ Վրաստանի բնակչության 82%-ը կողմ է Եվրամիության անդամակցելուն, ENDI-ի հետազոտական կազմակերպության տվյալներն են։ Հենց պատերազմի ֆոնին Եվրամիությունն առաջարկեց Արագաստան ինտեգրման գործընթացը և ասոցացման եռյակի պետություններին Վրաստանի, Մոլդովայի և Ուկրաինայի համար կանաչ լույս վառեց։ Մարտի սկզբին Ուկրաինայից հետո մյուս երկու պետությունները ևս դիմեցին Եվրամիությանը անդամակցության թեկնածուի կարգավիճակ ստանալու համար։ Եռյակի կողմից դիմումները ներկայացնելուց առաջ որևէ փաստաթղթում չէր խոսում այս պետությունների Եվրամիության անդամակցելու խոստումների մասին։ Կիևում արտակարգ այսօր գտնվող Եվրոհանձնաժողովի ղեկավարն այս մասին ասել է. «Դեպի ԵՄ ձեր ճանապարհն սկսվում է այստեղից»։ Ապրիլին Վրաստանին, ինչպես նաև մյուս պետություններին հանձնվեց Եվրամիության անդամակցելու ինքնագնահատման հարցաթերթիկը, որը Վրաստանն արդեն իրացված կերպով հանձնել է Եվրամիությանը։ Տվյալ հարցաթերթիկի առաջին մասը բաղկացած էր ոչ ավել ոչ պակաս 369 հարցից, որոնք բաժանված են հետևյալ ենթակետերի։ Ժողովրդավարություն և օրենքի գերակայություն, հիմնական խնդիրներ, տարածաշրջանային խնդիրներ, միջազգային պարտավորություններ, տնտեսական խնդիրներ։ Օրեր առաջ Վրաստանի իշխանությունը հանրայնացրեց հարցաթերթիկի երկրորդ մասը, որը ևս ծավալում է, բաղկացած են 33 գլխից և 2300 հարցից։ Հարցաշարը վերաբերում է այնպիսի խնդիրների, ինչպիսիք են տնտեսությունը, ֆինանսները, անվտանգությունը, կրթությունը, առողջապահությունը և այլն։ Հարցեր կան նաև Վրաստանի անձնական տվյալների պաշտպանության, անձնական կյանքի անզեռնմխելիության, հաղորդակցության գաղտնիության և այլնի մասին։ Նշված ընթացակարգին հետևում է նաև Եվրոհանձնաժողովի խորհրդատվությունների փաստաթուղթը, որը կազմելու համար ըստ միջազգային աղբյուրների Եվրամիությունը բացի Վրաստանից ստացած հարցաթերթիկի ստանալու է նաև Եվրոհանձնաժողովի փորձագիտական խմբի քննադատականը։ Եվրահանձնաժողովի հանձնարարականը նախ կներկայացնի Եվրախորհրդանին և Եվրոպական միության խորհրդին, որից հետո վերջնական որոշումը կկայացնի Եվրոպական խորհուրդը։ Վրաստանում փորձագիտական դաշտը կարծում է, որ Եվրամիությունը Վրաստանին կանդրադառնա մի շարք խորհուրդներով և թերի բարեփոխումների մասին նկատողություններով։ Փորձագետների խոսքով լավագույն դեպքում դիմումը Վրաստանին կտա Եվրամիության անդամի կարգավիճակ, մինչև Վրաստանը կմշակի նոր բարեփոխումներ և կիրականացնի դրանք։ Հատկանշական է, որ վերջին ամիսներին Եվրամիությունը դժգոհությամբ էր հանդես գալիս Վրաստանի կողմից իրականացված բարեփոխումները քննարկելիս։ Հատկապես մեծ ուշադրություն է դարձվում դատական բարեփոխումներին և դատավորների նշանակման ընթացակարգին, ինչը Վրաստանին չի հաջողում հասցնել Եվրամիության ստանդարտներին։ Դժգոհություններն արձանագրվել են Եվրամիության կայքում հրապարակված հատուկ փաստաթղթում, որը գնահատում է ասոցիացիոն պայմանագրի իրականացման մակարդակը։ Փաստաթղթում հատուկ տեղ է հատկացված նաև ներքաղաքական բևեռացմանը և ընդդիմության ներկայացուցիչների ձերբակալմանը։ Այսպիսով, Եվրամիության գնահատման Վրաստանի իրավիճակը վատթարացել է։ Չնայած սրան, իշխանությունները խոստանում են, Վրաստանը դառնալու է Եվրամիության անդամ։